Նաիրիթ գործարանի նախկին տնօրենն ու աշխատակիցներն են։ Նրանք լրագրողներին տեղեկացրեցին, որ ամերիկյան երկու ընկերություններ պատրաստ են վերագործարկել Նաիրիթ գործարանը։ Գործարանի նախկին տնօրեն Կարեն Իսրայելյանի խոսքով գործարանի վերաթողարկումից հետո մոտ 2000 աշխատատեղ կստեղծվի։ Հաշվառու այն այդ գործարանի սպեցիֆիկ իրավիճակը, որ նա կողքից ստեղծում է աշխատատեղը, որտեղ նա այդ երբ որ աշխատում է, նա այդ գործարանի կողքից աշխատում է բավական ուրիշ փոքր ընկերություններ։ Այդ ժամանակ ըստ մեր հաշվարկներում շուտ 10000 հոգի միայն այդ գործարանի բազարը կարող են աշխատել։ Յակոբս ընկերությունն է մոնիտորինգ անցկացրել գործարանում։ Ըստ Կարեն Իսրայելյանի, ընկերությունից առաջարկել են քացախաթթվի արտադրությամբ զբաղվել, քանի որ դրա պահանջարկը մեծ է։ Կարեն Իսրայելյանը հայտնեց, որ քացախաթթվի արտադրությունը էկոլոգիական եւ տեղափոխման խնդիրներ չի առաջացնի։ Քացախաթը շատ տանում է, պահանջարկ կա, իրացման խնդիր չկա։ Մենք միայն քացախաթթուն, քացախաթթի մրջնաթթու, պրոպիոնաթթու բավական մեծ է, որ պահանջարկ կա։ Գործարանի նախկին տնօրեն Կարեն Իսրայելյանին գործարանի սնանկության գծով կառավարիչն հայտնել է, որ Նաիրիտում նախատեսում են վերականգնել քլորի արտադրությունը։ Կարեն Իսրայելյանը հայտնեց, որ մեծ քանակությամբ քլորի արտադրության դեպքում այն իրացնելը դժվար կլինի։ Քլոր ինքը իրենց ներկայացնում է վտանգավոր նյութ։ Նրա տեղափոխումը բավական դժվար է, ոչ ապահով։ Եվ այդ քլորի հեղուկ քլորի տեղափոխումը վտանգի հետ է կապված բավական։ Նաիրիթ գործարանում սնանկացման գործընթացը շարունակվում է։ Կարեն Իսրայելյանը հայտնեց, որ նոր ձևավորվելի կառավարությունը լավ կլիներ հանձնաժողով ստեղծել եւ հասկանալ, որն է գործարանը կանգնեցնելու իրական պատճառը։ Սարքաններ, որոնք արժեին տասնյակ հազարավոր դոլարներ, կոպեկներով օտարվել են, ամբողջովին նոր սարքաններ, դա մասին լրատվությունով կա, դրանք ձեպլոաբմեննիկներ են, դրանք սառեցման հարմարանքներ են։ Մեր մոտ մենք ունենք սառեցման արտադրամաս, որը որտեղ ստանում ենք -30 եւ -15 աստիճան ջերմաստիճան ցրտություններ, որը տեխնոլոգիայի համար շատ կարեւոր եւ առանց դրան չէր կարող գերուզան աշխատել։ Այսօր այդ արտադրամասը ամբողջությամբ վերացել է, չկա։ Գործարանի նախկին տնօրենի խոսքով Նաիրիթ գործարանի վերագործարկմամբ շահագրգռված են տարբեր ընկերություններ, այդ թվում գազ եւ էլեկտրաէներգիա արտադրող եւ մատակարարող ընկերությունները։ Եթե Նաիրիթը վերագործարկվի, գործարանը կսպարի գազի 7%-ը։ Նախագահական նստավայրի դիմաց նաիրիցիները հանդիպել են նախագահ Արմեն Սարգսյանի հետ եւ ներկայացրել դատական նիստերին առնչվող իրենց դժգոհությունները։ Նախագահը հայտնել է, որ կխորհրդակցի բարձրագույն դատական խորհրդի նախագահ Գագիկ Հարությունյանի հետ, հարցերը կպահի վերահսկողության ներքո։ Նաիրի Մուրադյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։